մենք հնարավորություն ենք տալիս, որպեսզի բիզնեսը հարմարվի։ Հաջորդ հարցը, որ կուզենայի որպես առանձնահատկություն ընդգծել, վերաբերում է ֆիզիկական անձանց միջև վարձակալության դեպքերին։ Երբ որ մարդիկ բնականաբար են վարձակալության տալիս եւ եկամուտ են ստանում, այսօր գործող օրենքով, մենք օրենքի կարգավորման մեջ բան չենք փոխում։ Այսօր գործող օրենքով իրենք պետք է եկամտային հարկ վճարեն։ Եվ Հայաստանի Հանրապետության բոլոր այն հարգելի քաղաքացիներ, ովքեր բնական են տվել վարձով եւ հարկ չեն վճարել, իրենք արդեն իսկ օրենքը խախտել են։ Եվ դա պրոբլեմա։ Մենք հիմա փորձում ենք այդ վարչարությունը ուժեղացնել։ Մենք հասկանում ենք, որ այսօր շուկայում շատ լավ աշխուժություն կա, եւ նույնիսկ գիտենք դեպքեր, երբ որ մարդիկ օրինակ Երևան քաղաքում իրենց բնակարանը տալիս են վարձակալության եւ գնում են օրինակ գյուղում են ապրում, տնտեսական առումով հետաքրքիր որոշում։ Հիմա մենք այդ մարդկանց ասում ենք, դուք այդ վարձակալության գումարից պետք է հարկ տաք, որպեսզի մենք այդ ձեր գյուղի ճանապարհն էլ կառուցենք։ Եվ այս տրամաբանությունն է, որ մենք զարգացնում ենք, այդ գյուղում ամբուլատորիա ունենանք, այդ գյուղում մանկապարտեզ ունենանք, այդ գյուղում լուսավորություն ունենանք, այդ գյուղում ինտերնետ ունենանք եւ այլն եւ այդպես շարունակ։ Կամ եթե քաղաքում ան նույնն էլ վերաբերվում է Երևան մայրաքաղաքին։ Եվ ես կարծում եմ, որ էս էլ շատ կարեւոր սկզբունքային որոշում է, որը կարա արդյոք հանրային դժգոհություն առաջացնի։ Այո, եթե մարդկանց վերաբերմունքը իրենց կողմից վճարվող հարկերին չփոխվի։ Իսկ ելի եմ ասում, դա ոչ թե գումար է, որ մարդիկ իրենց գրպանից հանում են տալիս են կառավարությանը, այլ իրենք իրենց մի գրպանից հանում են, դնում են մյուս գրպանը, որովհետև իրենց ամենամեծ եւ ամենակարևոր գրպանը դա Հայաստանի Հանրապետության պետական բյուջենը, որով իրենց բազմաթիվ կարիքներ բավարարվում է, այլ բան, որ այո, քաղաքացիները ունեն լեգիտիմ իրավունք մեզնից ակնկալելու, որ պետական բյուջեի միջոցները ծախսվեն առավել որակով, առավել արդյունավետ, կոռուպցիայի դեմ պայքարը լինի սկզբունքային եւ այլն եւ այդպես շարունակ, ինչը նույնպես մեր քաղաքական ուղեգիցն է։ Եվ հետեւաբար շատ ծավալուն է օրենքի նախագիծը, ես մի քանի տենց հիշվող այսպես ասած ընդգծումներ արեցի, որպեսզի հանրությանը մեր մտքերի ընթացքը հայտնի դառնա։ Խնդրեմ, կան այլ դիտարկումներ, համեցեք պան Հովանես։ Պան վարչապետ, դուք խոսեցիք ստվերի կրճատման եւ դրա ազդեցության մասին, ես կուզենայի մի շերտել բացել այստեղ, որովհետեւ ստվերում գործող մարդիկ կամ կազմակերպությունները իրենք ըստ էության ստվերում են գործում այլ արտաճանաչ հարկ վճարողների հաշվին։ Եվ սա բացի նրանից, որ արդարության խնդիր ունի, մյուս կողմից ավելացնում է արտաճանաչ հարկ վճարողների հարկային բեռը։ Եվ այստեղ լեգիտիմ հարց կարող է առաջանալ, ասենք օրինակ 100 000 դրամ աշխատավար ստացող մարդու մոտ, թե ինչի ինքը պետք է եկամտ հարկ վճարի եւ ինչ որ մեկը, որ բնական է վարձակալությամբ տալիս, չվճարի։ Այսինքն այստեղ արդարության վերականգնման խնդիր ունենք, ինչ վերաբերում է կոնկրետ այս փաթեթին, մենք կարծում ենք, որ այս ձեռքբերումների փաստաթղթերում մշակույթի ուրեմն ներդրումը ավելի է հեշտացնելու եւ փոքրացնելու այն ստրեսը, որ ապրում են շրջանառության հարկում գործող կազմակերպությունները, երբ որ իրանք աճում են եւ պետք է անցնեն արդեն ընդհանուր հարկման համակարգ։ Սա կարևոր գործոն է այս առումով, եւ մյուս կողմից փաստաթղթավորման պահանջը բացահայտելու է իրական շրջանառությունը շրջանառության հարկ վճարողների, եւ մենք օգնելու ենք ավելի փոքր իրական փոքր ընկերություններին, որպիսի իրենց հետ միասին մեծ ընկերությունները, ովքեր թաքցնում են շրջանառությունները, չգործեն նույն համակարգում։ Այստեղ իհարկե շատ կարևոր է նաև, որպիսի պետեկամուտների կոմիտեն իր ստուգումների մեջ լինի չափազանց թիրախավորված, որպիսի ինքը կարողանա ռիսկերի գնահատման իր համակարգով բացահայտել իրոք այն տնտեսվարողներին, որոնք ռիսկի գոտում են գտնվում, եւ անհարկի ուրեմն ստրեսի չենթարկի նորմալ պարտաճանաչ հարկ վճարողներին։ Այսքանը շնորհակալ։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը,
դեմ չկա որոշումն ընդունված է, հարգելի գործընկերներ, պետք է թեման ակտիվ կոմունիկացնել, իհարկե խորհրդանում համոզված եմ եւ հանձնաժողովին գլխադասային եւ Lea Gumar nistum khnarkum nerin tatskum aveli kmara masmi, batseli e masum ekek arzanagrenk. Yerku shat karevor khagakakan khntir arachina khagakatsu verabermunki popokhtsuna sepakan ish komits vcharvogh harkel nkatmam sepakan, ha, hen sepakan harke. Ink da en vcharna vor inka iren vcharuma պետություն ունենալու համար, եթե շատ կոնկրետ ձևակերպենք, եւ երկրորդը է մանրամասները պետք է շատ ակտիվ կոմունիկացնել, որպեսզի մարդկանց մեր մոտիվացիաները պարզ լինեն, հասկանալի լինեն, կոնկրետ օրինակներով է պետք լուսաբանել, թե ինչ դեպքերի ենք մենք ականատես լինում, եւ իհարկե շատ լավ է, որ մենք ժամանակ ունենք մինչեւ 2020-ի ամբողջ փաթեթն է մինչեւ 2025-ը, թե միայն առաջ։ Համար չպետ միայն շրջարկվողների կարգավորումները 2025 թվականից մտնում, մյուս կարգավորումները մտնել են ուժի մեջ հոկտեմբերի 1-ից։ Այո, վարսակալության կարգավորումները եւ էլի չափագրման մյուս կարգավորումները, որոնք ընդհանուր արկման դաշտին են վերաբերում, հոկտեմբերի 1-ից են նախատեսած ուժի մեջ մտնել։ Շատ լավ, պետք է ակտիվ հանրային քննարկումներ անել, խնդրել լրատվամիջոցներին, որ քննարկումներ անեն, որպեսզի թեման մանրամասն լուսաբանվի։ Քննարկում ենք հարց համար 32 Հայաստանի Հանրապետության 2023 թվականի պետական բյուջեի մասին օրենքում վերաբաշխում կատարելու եւ Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությանը գումար հատկացնելու մասին հարցը։ Զեկուցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյան։ Շնորհակալություն, մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ինչպես նշվեց, բյուջեի մասին օրենքում փոփոխություններ լրացումներ են իրականացնում եւ գումար հատկացնելու անհրաժեշտությունը բխում է հետեւյալից. Երևանի Բուսաբանական այգում